Սևանի հոգեբուժական հիվանդանոցն է։ Այս հիվանդանոցում տարիներ ի վեր իրենց բուժումն են անցնում հոգեկան խնդիրներով տառապող մարդիկ։ Նրանց կողքին են եւ ամեն օր նրանց համար պայմաններ եւ հարմարություններ են ստեղծում բուժանձնակազմը տնորեն եւ գլխավոր բժիշկ Գագիկ Կարապետյանի գլխավորությամբ։ Մի մարդ, որ բազում տարիներ աշխատում է այստեղ։ Օգոստոսի 12-ին Սևանի հոգեբուժական հիվանդանոց այցելեցին 1.5 միլիոն պլյուս 1 հայրենիք սփյուռք մշակութային կամուրջ համահայկական հասարակական կազմակերպության հիմնադիր նախագահ Արման Ավետիսյանը, կազմակերպության իրավաբանական բաժնի ղեկավար Սևակ Հովանիսյանը եւ հասարակական կազմակերպության այլ ներկայացուցիչները, ինչպես նաեւ զանգվածային լրատվամիջոցների ներկայացուցիչներ։ Նախապես զանգահարել եւ տեղյակ էին պահել տնորենին, սակայն այցի նպատակը չէին ասել։ Հյուրերը ջերմ ընդունելության արժանացան, ինչպես միշտ տարվում է այս հիմնար ձեռնարկությունում։ Հենց սկզբից հայրենիք սփյուռք մշակութային կամուրջ հասարակական կազմակերպության ներկայացուցիչների աչքերից չվրիպեց հիվանդանոցի ներսում գոյություն ունեցող տարածքի մաքրությունը եւ բարեկարգ վիճակը։ Ամենուր ծաղիկներ, կանաչապատ տարածքներ։ Նրանք տնորեն Գագիկ Կարապետյանին խնդրեցին իրենց ծանոթացնել, թե ինչպիսի պայմաններում են ապրում եւ միաժամանակ բուժում անցնում հիվանդները։ Տնորինը սիրով ուղեկցեց հյուրերին։ Նրանք ծանոթացան հիվանդանոցի շենքային պայմաններին, այցելեցին հիվանդասենյակներ, լաբորատորիա, դեղատուն, եղան ճաշարանում, պահեստներում, հանդիպեցին այստեղ բուժում անցնող հիվանդներին, ծանոթացան նրանց ձեռքի աշխատանքներին, կենցաղին եւ առօրյային։ Ամեն օր տիրում էր մաքրություն, ինչը շատ տպավորիչ էր հյուրերի համար։ Այստեղ պահպանվում են բոլոր սանիտարահիգենիկ նորմերը, իսկ բուժանձնակազմը եւ սպասարկող անձնակազմը միշտ պատրաստական են կատարելու իրենց վրա դրված պարտականությունները։ Այս հիվանդանոցում աշխատողները բոլորն էլ լավ են հասկանում, որ գործ ունեն մարդկային ճակատագրերի հետ։ Մեկուկես միլիոն պլյուս մեկ, դա մեկուկես միլիոնը այն թիվն է խորհրդանշում, որ աշխարհում առաջինը խոստովանել էր հենց ինքը Թուրքիան, երբ որ 1910 թվականի ջարդերի ժամանակ Թուրքիայի մեջլիսը հասարակական կազմակերպություն էր, իսկ պլյուս մեկը խորհրդանշում է ևս մեկ զոհ Հրանտ Դինքը, զբաղվում ենք նաև տարբեր երկրներում արտաքին քաղաքական պաշտպանական հարցում հայապահպանման գործունեությամբ։ Բազմաթիվ գործունեություններ ծավալեցինք եւ համագործակցում ենք պաշտպանության նախարարության հետ, տարբեր մարզպետարանների, քաղաքապետարանների։ Մենք մեր գաղափարախոսականն է, որ քանդենք սփյուռքը հայ-հայաստանցի Ղարաբաղցի հասկացությունը։ Մենք սփյուռքաբնակ հայ ենք, բայց մեր նպատակն է մեկ հայություն, մեկ նպատակ, մեկ ազգ, մեկ ընտանիք։ Մեր նպատակը այն է, որ շարժումը լինի այդպես։ Հիվանդանոցի աշխատանքներին ծանոթանալուց հետո հյուրերը իհարկե բոլոր աշխատակիցների ներկայությամբ նշեցին իրենց այցի բուն նպատակը։ Անակնկալը շատ տպավորիչ էր։ 1.5 միլիոն պլյուս 1 հայրենիք սփյուռք մշակութային կամուրջ հասարակական կազմակերպության խորհրդի որոշմամբ Սևանի հոգեբուժական հիվանդանոցի տնորեն Գագիկ Կարապետյանը պարգևատրվեց Ավետիս Ահարոնյանի դիմապատկերով առաջին աստիճանի ոսկե մեդալով։ Իսկ որպես այս կազմակերպության պատվավոր անդամ, մեծ հայրենասեր, ազգի անմնացորդ նվիրյալ, իր մարդասիրական օգնությունները եւ ներդրումները հայապահպանության գործում, ցեղասպանության ճանաչման, արդարության վերականգնելուն եւ հայրենիք սփյուռք մշակութային կամուրջ հասարակական կազմակերպության գործունեությանը սատարելու համար Գագիկ Կարապետյանին շնորհվեց նաեւ պատվոգիր մակագրությամբ Հայաստանի առաջին հանրապետության խորհրդարանի նախագահ Ավետիս Ահարոնյանի թոռան, դարձյալ Ավետիս Ահարոնյանի։
մեր կազմակերպության խորհուրդը որոշել էր հարյուրամյակի ընդառաջ բացառիկ մարդկանց 100 նվիրյալ աննացորդ հայերի պարգևատումներ կատարեն Հայոց ցեղասպանության 95-ից 100-ամյա հոբելյանական ոսկե և արծաթե մեդալներով։ Ներկայումս մենք պարգևատման արարողությունների մեջ ենք, չենք կարող այս նման հայրենասիրությունը անտեսենք նաև պարոն Գագիկ Կարապետյանին, որ լինելով իր ամենասորդ նվիրվածությամբ չի անտեսում հիվանդների, մարդիկ այսօր անձնական խնդիրների կամ քաղաքական գործիչներ քաղաքների կամ նման հարցերի շուրջ չեն կարողանում նման պայմաններ ստեղծել և այսօրվա դրությամբ հիվանդներին չի անտեսել, ստեղծել է նման բացառիկ պայմաններ, ես իրոք ապշած եմ, որ հատկապես Սևան քաղաքում այդ պատճառով մենք եկել ենք ստեղ, հյուրընկալվել ենք պարգևատման արարողության համար։ Այդ թվում, որ ձեր համար պարզ և հասկանալի դառնա, ամբողջ Գեղարքունիքի մարզում, ուրեմն Գագիկ Կարապետյանը հանդիսացավ միակը, ով պարգևատրվեց ոսկե առաջին աստիճանի, ոսկե Ավետի Սահարյան ցեղասպանության 100-ամյա հոբելյան։ Կազմակերպության խորհուրդը գտնվում է Միացյալ Նահանգներում, այսինքն խորհուրդի որոշումը, կենտրոնը գտնվում է Միացյալ Նահանգներում և այդ խորհուրդի որոշումը կայացվել է Միացյալ Նահանգներում, ոչ թե Հայաստանում, Սևանում կամ Գեղարքունիքում, այսինքն մեդալը ինքնին ոչ միայն խորհրդանշում է Հայոց ցեղասպանությունը, ինքը ամբողջ աշխարհում շատ հայտնի է որպես այդպիսին։ Եվ ուրեմն նաև կառույցի որպես պատվավոր անդամի Արմանե Կնթերցի 1.5 միլիոն պլյուս 1 հանեքսփյուր մշակութային կամուրջ համագաղն կազմակերպության խորհրդի որոշմամբ պարգևատրվում է Գագիկ Կարապետյանը որպես կազմակերպության պատվավոր անդամ, մեծ հայրենասեր, ամենացորդ նվիրյալ, իր մարդասիրական օգնությունները և ներդնումները հայապահպանման գործում, ցեղասպանության ճանաչման, արդարության և վերականգնելուն և մեր կազմակերպության գործունեության սատարելու համար։ Որովհետև բոլորս ցեղասպանությունից փրկվածներ ու ժառանգներ ենք, թորենք ծորենք աշխարհում, էական չի, որ երկրներում ենք, դա նաև մեզ օգնություն է մեր հայությանը, այդ իսկ պատճառով պատվավոր անդամ մեր խորհրդի կողմից։ Ես էլ ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել նման պատվին արժանանալու համար, շնորհակալ եմ ձեր կազմակերպության բոլոր ղեկավարներից և իմ կոլեկտիվից, ինչի համար, որովհետև միակ մարդը չի կարող ոչինչ անել, սա կոլեկտիվ աշխատանքի արդյունքը, ասել ասել թիմային աշխատանքի արդյունքը, որը մենք տեսնում ենք, շատ շնորհակալություն ենք հայտնում։ Ես կցանկանայի ներկաների ուշադրություն հրավիրել այն հանգամանքի վրա, որ Գագիկի մոտ մարդասիրությունը, բարեգործությունը դրսևորվել է դեռևս պատանեկան տարիներին և պատահական չի, որ նա այսօր այս կարգի հիմնարկի ղեկավար է, նա մասնագիտությամբ ինֆեկցիոն բժիշկ էր, կարող էր շարունակել, բայց իր ձգտումը դեպի մարդասիրությունն էր և դարձավ այս հիմնարկի ղեկավարը ու այսօր էլ բոլորիդ աչքի առաջ, թե ինչ է դարձել հիմնարկը։ Եվ նա միշտ պրպտում բնավորություններ, իր տամպես սիրում էր իր հիմնարկը, մի բան լինում է ասում էր հիվանդանոց է համար ես իշպանը տիտանեմ, ես իշպանը սարկեմ, կամ վարպետ մի արեստավոր ընկեր էր հանդիպում, կարող ես իշպանը սարկել, տան համար Գագիկ, չէ, հիվանդանոց է համար, ու դրա համար էլ բարգավաճեց, զարգացավ։ Պարոն Կարապետյանի հետ աշխատում ենք շուրջ 20 տարի, աշխատել ենք շատ վատ ժամանակներում, սկսել ենք աշխատել, որ հիվանդանոցը ահավոր վիճակում էր, համաճարակից հետո ոչ լոտություն, ջուր չկար, լուշտ 56 թվականի մարտի 11-ին, դա չէ՞ պարոն Կարապետյան, ջուր չկար, լուշտ չկար, կենտրոնական ջեռություն չկար, ջուրը կրում էին Սևան քաղաքից, օջախների վրային ճաշ պատրաստում, ահավոր վիճակ էր, դա ոչ միայն
մեր հիվանդանոցում, այլև ամբողջ Հանրապետությունում։ Հահավոր վիճակեր այդ պայմաններում պարոն Կարապետյանը ստանձնեց հիվանդանոցի տնօրինության պաշտոնը և իր հետևողական արդյունավետ աշխատանքի շնորհիվ հասանք այսօրվա արդյունքին, ունենք անխափանք շուրջօրյա ջրամատակարարում, կենտրոնական ջերմություն, ժամանակակից լվացքատուն, կացայատուն ունենք, ապահոված ենք դուք բաժանմունքները մտակ ժամանակակից նորագույն այդ անկողնային պարագաներով, գույքով, ամեն ինչով, և մենք շատ հպարտ ենք, որ մտնում ենք այս հենց հիմնարկենք աշխատում, դուք ասեցիք Հանգստյան տուն, պատահում է, որ շաբաթ-կիրակի հերթապահում ենք, դրսից կամ հյուրեր են գալիս, կամ հիվանդի հարազատներ, որ երբևէ չեն եղել մեզ մոտ դրսից, գալիս են, սենց ուղակի ապշում են, իր ասում են, մենք չենք պատկերացնում, որ Սևանում նման տեղ կլինի, ու այդ բոլորը պարոն Կարապետյանը հասել է իր հետևողական բարեխիղճ աշխատանքի, ու աշխատանքում արդեն մենք շատ լավ ծանոթ ենք պարոն Կարապետյանի աշխատավոճին, ու առանց առարկելու, որ ասում է, այսպես է, մենք գիտենք, որ պարոն Կարապետյանը ճիշտ է ասում ու ասում է մեր օգտին։ Ցանկանում ենք էլ ավելի հաջողություններ, պարոն Կարապետյան, առողջություն ձեզ ամենաառաջինը, մեր գլխից անպատաս լինել, էլ ավելի հաջողություններ ու մենք շատ շնորհակալություն։ Ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել իմ կոլեկտիվից, որովհետև էլի եմ կրկնում, սա մենակ իմ աշխատանքի արդյունքը չի, հանձնարարելով աշխատանքը չի արվում, միաժամանակ կատարելու մեզ նշանակություն, պետք է հանձնարարես և կատարել։ 2008 թվականին հիմնադրված 1.5 միլիոն պլյուս 1 հայրենիք սփյուռք մշակութային կամուրջ հասարակական կազմակերպության հիմնական նպատակներից է միասնական պայքարը արդարության վերականգնման համար։ Մենք այս մեդալները, որ մենք պարգևատումներ արել ենք, կան առաջին և երկրորդ աստիճանի, արծաթե և ոսկե, յուրաքանչյուրը 100 և 1 հատիկ են, դա բացառիկ մարդիկ են լինում, մենք բոլորին անկախ նաև կլինեն, կան որ հայազգի բարեկամներ այլ ազգերը կլինեն, կարող են լինել արժանանալ այդ պարգևին, այն բացառիկ մարդկանց ենք մենք պարգևատրում, ովքեր իրենք իրականություն են անում, ոչ թե բան, այսենք տեսեք մենք լսել ենք, լուր ունենք, հետարքրվում ենք բոլորով յուրաքանչյուրի և մեր բացառիկների մեջ ընդգրկվեց պարոն Գագիկ Կարապետյանը, որ ոչ մեկ այսօրվա պայմաններում հենց այնպես Հայաստանում տեսնելով 1000 դրամի համար իրար են տալիս, սուրանք ունենք տեսնում մյուս, ինչեր են կատարվում երևույթներ, իսկ մարդը իր ընտանիքից կտրելով բերե ներդնում արե այս շքեղությունն աստեղծել նման պայմաններ, Հայաստանում չկա, ես ապշած եմ ու հպարտանում եմ, որ այսպեսի բան կա։ Ուրեմն Ավետի Սահարոնյանը, ով Սևերի պայմանագրի հեղինակն է, Ավետի Սահարոնյանի թորը, ում փաստորեն անմիջական ստորագրությամբ խորհրդի որոշումով Հայոց Եղեռնի 100-ամյա տարելիցի կապակցությամբ այս մեդալը ստեղծվել է, խորհուրդը, որը գտնվում է Միացյալ Նահանգներում, և առհասարակ 1.5 պլյուս 1 հայրենիք սփյուռք մշակութային կամուրջ միջազգային կազմակերպության խորհուրդը, կենտրոնական գրասենյակը գտնվում է Միացյալ Նահանգներում, և այդ խորհրդի որոշմամբ ինչ իրազեկվեց մեզ, որ պարգևատրել ու այնպիսի հայերի, որոնք հայանպաստ ինչ-որ գործունեությամբ են զբաղվում, ուրեմն աջակցում են ցեղասպանության ճանաչման գործընթացին, բարօրություններ են անում, բարեգործություններ են անում, այսինքն հայապահպանման հետ կապված ինչ-որ աջակցություն ցուցաբերում են, այդ թվում ուրեմն պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանը, ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը վեհապար, ուրեմն մշակույթի որպես գործիչ, նաև ինչի չէ, իշխանության ներկայացուցիչ, որպես դեսպան Շարլ Ազնավուրը, այդ մահու բոլորիս շատ հայտնի հայոց պետականության մեջ շատ մեծ ներդրում ու ավանդ ունեցող Վազգեն Սարգսյանը, այդ մահու հենց Հրանտ Դինքը, ուրեմն նաև հետ մահու մեդալի հենց հեղինակ Ավետի Սահարոնյանը, ում մեդալը հանձնվել է վերջինիս թորին, դարձյալ Ավետի Սահարոնյանին,
ում փաստորեն արդեն ոնց նշեցի, նրա համաձայնությամբ արտադրվել է նաև մեդալները, ինչը դրդեց, որ տրվեց նաև պարոն Կարապետյանին։ Նախ սկսենք նրանից, որ ես արդեն նշեցի, որ տարբեր ոլորտների ներկայացուցիչներ են եղել, մշակույթի, արվեստի, քաղաքական, այդ թվում նաև զինվորական, գեներալի մասին էր արդեն խոսքը գնում, և տեսեք ինչ ստացվեց, ուրեմն ամբողջ Գեղարքունիքի մարզում մենք որոշ ուսումնասիրություններ կատարել էինք, այդ թվում նաև բարեգործական կազմակերպությունների որոշ, այդ թվում նաև ինչի չէ պաշտոնյա անձանց և այլ և այլն, և կանգ առանք Սևան հոգեբուժական հիվանդանոցի վրա, որովհետև դեռ 96 թվականից մինչ օրս փաստորեն շուրջ 20 տարի ղեկավարում է պարոն Կարապետյանը, էական փոփոխություններ հիվանդանոցի մասնավորապես շինարարական, այդ թվում նաև ինչի չէ բուժ պերսոնայի, ուրեմն դեղորայքի, հիվանդներին անմիջական աջակցության, սովորական քաղաքացիների բարեգործությունների մասին է խոսքը, իր անձնական միջոցներով, այսինքն հայապահպանման մի տեսակ նաև կարելի է հանդիսացնել, սա սրանից ավելի հայանպաստ գործունեություն պարտադիր չէր էլի որևէ մի խաչքար բերվեր, տեղադրվեր հրապարակում, որը կարժենար ինչ-որ մի քանի 100,000 դրամ, հետ տեսեք տասնյակ նման 100,000-ներ փաստորեն Կարապետյանը ներդրելա, ինչը որպես հայի կարծելա մեր խորհուրդը, մենք իրազեկել ենք Միացյալ Նահանգներ ներկայացնելով նախորդ կենսագրականը և կատարած աշխատանքները, ստացել ենք այդ փաստորեն համաձայնությունը, որպեսզի պարգևատրենք։ Մեզ բավականություն զգացի, ուրախ եմ, որ իմ մանկական ընկերը և ոչ միայն մանկական շփվել ենք, մենք առայսօր էլ իրար հետ շփվում ենք, ընկերություն ենք անում, միայն ու միայն ուրախության զգացում ինձ համակեց, որ իմ ընկերը կարողացել է գրեթե ոչինչից այսօր այս տարածք, այս հաստատությունը հասցնել այսպիսի վիճակի, որ երբեմն առաջ տպավորությունից առողջարանային տպավորություն է թողում։ Նա նաև ընտանիքի լավ հայր է, լավ ընկեր, լավ համագյուղացի, և կասեմ, որ սա իր համար քիչ է, իմ համար զարմանք չի, նա կարող էր սա անել հանգիստ, որովհետև դեռևս հլը երիտասարդ տարիներից նրա մոտ լավին ասնելու ձգտում է, բարություն անելու, լավություն անելու, մարդասիրական հակումները նրա դրսևորվել է երիտասարդ տարիներից, այսօր բակի արդյունքը ճաշակում ենք։ Դե այս պարգևը կարելի ասել ինձ համար պարտավորեցնող ինչ-որ մի բան էր, որ մեր աշխատանքը առավել լավ պետք է կատարենք, շնորհակալություն, որ մեր աշխատանքը գնահատել են, կարողացել են ինչ-որ մի բանի արժանացնել, բայց դա նշանակություն չունի, կյանքը շարունակվում է, աշխատանքները կատարվում են,